Ամենակարևոր բանից եմ ուզում սկսել, այդ նախընտրական քարոզարշավի վերջի փուլը։ Վերջի շաբաթվա ընթացքում գործող իշխանությունների հետ փոխկապակցված Civic.am կայքը հրապարակել է հեղինակավոր սոցիոլոգիական հարցման արդյունքներ, չակերտներում եմ ասում, որով վաղաշաբաթի ընտրությունների ընդգծված առաջատարն է ներկայացվել Քաղաքացիական պայմանագրի թեկնածու Մեխակյանը։ Ընտրական օրենսգրքի 22 հոդվածի երկրորդ մասը սահմանում է, որ թեկնածուների, ընտրություններին մասնակցող կուսակցությունների վարկանիշների վերաբերյալ սոցիոլոգիական հարցման արդյունքներ հրապարակելիս հարցումն իրականացնող կազմակերպությունը պարտավոր է նշել հարցման ժամկետները, հարցվողների թիվը, ընտրանքի ձևը, վայրը եւ այլն։ Այսինքն շատ մանրամասն, թե ինչպիսի հարց։ Տվյալ դեպքում դա չի հրապարակված, ինչը հանդիսանում է օրենքի խախտում։ Եվ գիտեք, այդպիսի հրապարակումները հիմնականում արվում են ընտրողների վրա էական ազդեցություն թողնելու վրա։ Քվեարկության փուլի հետ կապված, ուրեմն, մի շարք ընտրատեղամասերի անմիջական հարևանությամբ, սա ամենատարածված ընդ որում խախտում է, որ մենք նկատել ենք, հաճախ առաջացել են քաղաքացիների չթույլատրված կուտակումներ։ Ընդ որում, ոստիկանությունը հաճախ անուշադրության է մատնել դրանք, իսկ մեր հորդորներով ցրելուց հետո դրանք շատ արագ վերականգնվել են, ընդ որում ակնհայտ էր, որ այդ կուտակումների կողմից ընտրությունների գնացող քաղաքացիների վրա իրականացվող ներգործությունը ուղղակի բացահայտ էր եւ անընդհատ դա կրկնվում էր։ Փաստացի մենք արձանագրել ենք այն իրողությունը, որ թեև ընտրական օրենսգրքի 22 հոդվածի երրորդ կետով արգելվում է քաղաքացիների եւ մեքենաների կուտակումը ընտրատեղամասերի հարեւանությամբ, օրենքի այս պահանջը խախտելու համար շոշափելի իրավական պատասխանատվություն նախատեսված չի եւ այդպիսի կուտակումներ պարբերաբար առաջանում են, ընդ որում հաճախ ընտրողների կամքի վրա ներգործության ընդգծված միտումով։ Կուտակումներ եղել են ոչ միայն ընտրատեղամասերի դրսում, այլ նաև ներսում, եւ դա գրանցել ենք մենք բազմաթիվ տեղամասերում, համարները ձեզ կտրամադրվեն։ Որոշ տեղամասերում նույնիսկ պարզապես տեղաշարժվելն է դժվար եղել կուտակումների պատճառով։ Արդյունքում խախտվել է ընտրական օրենսգրքի 57-րդ հոդվածի երկրորդ մասը, որի համաձայն քվեարկության սենյակը պետք է լինի հնարավորինս ընդարձակ եւ բավարարի հետեւյալ պահանջները, այնտեղ պահանջները տալիս է ընտրական օրենսգիրքը, որը մենք նկատել ենք եւ հատկապես գյուղական բնակավայրերում այդ պահանջները շատ դեպքերում չէր պահպանված։ Դուք գիտեք, որ 15 ընտրողից ավել չի թույլատրվում, որ միաժամանակ գտնվեն ընտրական սենյակում, որտեղ քվեարկությանն է տեղի ունենում, բայց որոշ դեպքերում նաև այդ թիվն է խախտվել եւ շատ հանձնաժողովի նախագահներ, չիմանալով ամենայն հավանականությամբ, ուղղակի չէին արգելում ընտրողներին, որպեսզի նրանք հերթականությամբ մուտք գործեն, երբ որ մեկը դուրս է գալիս դրանից հետո։ Մենք բազմիցս ականատես ենք եղել բաց քվեարկության դեպքերի, սա եւս տարածված էր, երբ քաղաքացին փաստացի քվեարկում է ընտրախցիկից դուրս, կամ քաղաքացուն քվեարկելուց մոտենում է մեկ այլ քաղաքացի եւ հուշումներ անում, կամ ընտրական հանձնաժողովի նախագահը միջամտում է քվեարկության գործընթացին։ Այսինքն հստակորեն երևում էր, որ կամ քաղաքացուն ուղղորդում են, ուզում են մինչև վերջ ուղղորդել, կամ հանձնաժողովի նախագահը կամ հանձնաժողովի անդամներից մեկը օգնում էր, նորից ասեմ, չակերտներով, որպեսզի այդ քաղաքացին քվեարկեր եւ ամենայն հավանականությամբ ցույց տար, թե ինքը ում որ համարի քվեաթերթիկն է դնում ծրարի մեջ։ Որոշ տեղամասերում եղել են դեպքեր, երբ քվեաթերթիկների տրցակը ոչ ամբողջական է տրամադրվել, կամ տրցակում եղել են նույն համարի երկու քվեաթերթիկ։ Էլի մի քանի տեղամասերում մենք համարները կտանք։ Այսինքն մի քանի հատ ավել էին դնում, որպեսզի հավանականություն լիներ, որ իրենց ցանկալի համարի քվեաթերթիկը մեծ հավանականությամբ դրա վրա փակցվեր դրոշմանիշը եւ ընկներ քվեատուփի մեջ։ Մի շարք ընտրական տեղամասերի մոտ արգելված հեռավորության վրա եղել են փակցված գովազդային պաստառներ։ Հատկանշական է միաժամանակ, որ օրինակ 19-րդ տեղամասում բացակայում էր ընտրատեղամասի համարը, որը պետք է տեսանելի փակցված լիներ մուտքի մոտ։ Այսինքն մենք նայում ենք տեղամաս, որտեղ պիտի լինի համարը տեղամասի, մարդիկ գնան քվեարկության, տեսնում ենք համարը չկա, բայց փակցված է թեկնածուներից մեկի պաստառը։ Այսինքն ստացվում է, որ մարդիկ գնում են այդ տեղամաս այդ մարդուն քվեարկելու։ Բազմաթիվ ընտրական տեղամասերում իշխող ուժի վստահված անձինք ընտրողների բացահայտ հաշվարկ էին վարում թուղթ ու գրիչով եւ դրսում, ընդ որում եւ ներսում։ առկա ցուցակներում նշելով ենթադրաբար իրենց օգտին քվեարկող ընտրողներին։ Մեկ անգամ ստուգում էին մուտքից դուրս, հետո մեկն էլ իրենց հորդորով ներսում էր ստուգում, արդյոք քվեարկեց, ճիշտ քվեարկեց թե չէ, եւ համապատասխան նշում էին դնում։ Թիվ 23 տեղամասում վստահված անձը տևական ժամանակ նստած է եղել քվեատուփի մոտ։ Այսպիսի դեպքեր մենք էլի ենք արձանագրել, երբ որ վստահված անձինք ըստ էության իրենց վրա, իրենց վերապահում էին հանձնաժողովի անդամի լիազորություններ, որ իրավունք չունի ընդհանրապես քվեատուփին, ոչ թե այլ հանձնաժողովի գործունեությանը որևէ միջամտություն անել վստահված անձը։ Իսկ թիվ 2 տեղամասում վստահված անձը հանձնաժողովի անդամների հետ հավասար նստած է եղել սեղանի մոտ, որտեղ տեղի էր ունենում քվեաթերթիկների հաշվարկը։ Հասկանում, եւ դա ֆիքսվում էր ընդ որում տեսակամերայով, այսինքն ամբողջությամբ, ամբողջ ժամանակ այդ մարդը նստած է եղել եւ հաշվարկին ըստ էության անմիջական մասնակցություն ունեցել, որը ուղղակի անթույլատրելի է։ Որոշ ընտրատեղամասերի մոտ նույն մեքենաները բազմակի անգամ խմբերով ընտրողների էին բերում քվեարկության։ Ընդ որում այդ մեքենաների վրա մինչև կեսօր, հետո մեր զգուշացումից հետո հանեցին, կար պաստառներ, թե դա որ համարի, ուրեմն թեկնածուի, նկատի ունեմ կուսակցության մեքենան է, որովհետև վրան պաստառը կար եւ նա մի քանի անգամ բերում էր ընտրողներին, գնում նորից բերում։ Մենք նկատել ենք, որ ամենաշատ տարածվածը համար 1 եւ համար 7 թվերով մեքենաներն էին։ Խնդրեմ շարունակի պարոն Պետրոսյանը, որ ամեն ինչ ստացվի մի ուղղությամբ։ Նախ Շնորհակալություն։ Վերաբաշխենք։ Նախ մինչև անցնեմ մեր նախնական զեկույցի երկրորդ մասին, կուզենամ առանձնահատուկ շնորհակալությունս հայտնեմ հենց ձեզ եւ ձեր կոլեգաներին, որովհետեւ այս պրոցեսի մեջ շատ մեծ դեր եք ունեցել հանրային վերահսկողություն իրականացնելու եւ ձեր ներկայությունը նաեւ հենց մեզ էլ տեղերում ուժ տվել, որ մենք էլ ավելի ակտիվ պաշտպանենք մեր քաղաքացիների քվեները։ Հիմա ներկայացնեմ մեր նախնական զեկույցի երկրորդ մասը, հետագայում, եթե հարցեր կունենաք, կարող եք տալ։ Մի շարք տեղամասերում քվեախցիկները չեն ապահովել քվեարկության լիարժեք գաղտնիությունը, դիտարկվել են հարակից պատուհանների միջոցով։ Կար նաև մեկ դեպք, որ մենք արձանագրել ենք, որ այս հենց քվեախցիկի կողքը բաց տարածք կար, որը թափանցիկ նյութով էր փակված եւ ակնհայտ էր, որ այդտեղ կանգնող ցանկացած մարդ կարող էր տեսնել, թե ինչպիսին է։ Չնայած հանձնաժողովը հավաստիացնում էր, որ այդ մասը ոչ մեկ չի կարող գալ, բայց այնուամենայնիվ մենք այդ փաստը արձանագրել ենք։ Մի շարք ընտրատեղամասերում հանձնաժողովների նախագահները եւ քարտուղարները չեն արձանագրել վստահված անձանց, դիտորդների, լրատվամիջոցների ներկայացուցիչների մուտքն ու ելքը։ Դուք տեսել եք, ենթադրում եմ, այդ ձևի դեպքեր, երբ որ աղմուկ է բարձրացվել։ Բազմաթիվ ընտրատեղամասերում արձանագրվել է ընտրողների ուղղորդման դեպքեր, երբ նրանց վրա տեղի է ունեցել բացահայտ ներգործություն կամ նրանք ընտրությունների են եկել այլ անձանց ուղղորդմամբ, որոնք փորձել են նրանց հուշել, թե ինչպես քվեարկել։ Առավել ընդգծված է եղել տարեց մարդկանց դեպքում, երբ այլ անձինք, փորձելով պատճառաբանել ընտրողի ֆիզիկական սահմանափակումները, փորձել են նրա հետ միասին մտնել ընտրախցիկ, թեև հաճախ ընտրողը լիարժեք ընդունակ է եղել ինքնուրույն ընտրություն կատարելու եւ կատարել է, երբ ուղեկցող անձի մուտքը արգելվել է։ Էլի տեսել եք, հաստատ համոզված եմ։ Մի շարք ընտրատեղամասերում ընտրական ցուցակների մեջ հայտնաբերվել են անձինք, որոնք չեն գրանցված եւ չեն բնակվում այդ հասցեներում։ Այլ դեպքերում անձինք, որոնք գրանցված եւ բնակվում են կոնկրետ հասցեում, չեն կարողացել հայտնաբերել իրենց անունները ցուցակներում։ Բազմաթիվ են եղել դեպքերը, երբ ինքնասոսնձվող դրոշմանիշը տրամադրվել է առանց կտրոնը ստանալու, հաճախ իրականում կտրոնը դրված է եղել քվեարկության ծրարի մեջ, ինչը փաստացի բաց քվեարկության եւս մեկ ձև է, սակայն այդ քվեաթերթիկները վավեր են ճանաչվել։ Հին ու բարի, չակերտավոր ասած, էլի դեպք գրանցվեց վերջի ժամանակահատվածում, երբ որ երկու ընտրատեղամասում լույսերը անջատվեցին։ Ճիշտ է, քվեարկությունը շարունակվել է, բայց ակնհայտ է, որ էլի խոչընդոտներ առաջացավ, Հանձնաժողովի անդամները, լրագրողները, մեր դիտորդները, վստահված անձինք ստիպված էին իրենց հեռախոսներով լույսը ապահովել, որպեսզի որևիցե փորձ չկատարվեր խախտումների։ Բայց ինչպես գիտենք, այդ ձևը շատ տարածված է։ Եվ մի դեպք էլ ունենք, էլի լայն, որ ցավոք սրտի ընտրական հանձնաժողովի նախագահները եւ անդամները շատ հաճախ չէին տիրապետում իրավիճակին եւ դրանց միջամտում էին, օրինակ, վստահված անձինք, կա նաեւ տեսանյութ, թե ինչպես է դիտորդներից մեկը փաստացի կառավարում իրավիճակը, որը առնվազն չիմացության կամ լավ չիմանալու արդյունք է ենթադրում ենք, ու այդ դեպքերը էլի կարող էին ազդեցություն ունենալ։